Աստրախանում կայացած երրակողմ հանդիպման ժամանակ ռազմագերիների եւ զոհվածների դիերը փոխանակելու վերաբերյալ պայմանավորվածությունը ի վերջո մի օր կյանքի կկոչվի։ Կարծում է Պաշտպանության նախարարության առընթեր հանրային խորհրդի անդամ ռազմական հոգեբան Դավիթ Ջամալյանը։ Սակայն առաջին գծում առկա լարվածության կայունացումն այս համատեքստում այնքան էլ լավատեսական չէ։ Ադրբեջանական կողմը մշտապես փորձելու է լարվածության մեջ պահել եւ մեր հանրությունը եւ թշնամու կերպարը փորձել ավելի խորացնել իրենց մոտ։ Ջամալյանի կարծիքով ներկա լարված իրավիճակը ավելի շատ թշնամին փորձում է խորացնել արհեստականորեն։ Ուղղակի մենք պետք է շատ լավ հասկանանք, որ առաջին գծի նախաձեռնությունը մեր ձեռքին է։ Մամել Սարիբեկյանին թշնամու մեկուսարանում սպանած ադրբեջանական կողմից նկատմամբ միջազգային լուրջ ճնշումներ նույնպես Դավիթ Ջամալյանը չի սպասում։ Փորձը ցույց է տալիս, որ թե թուրքերի, թե ադրբեջանցի թե թուրքերի պարագայում միջազգային ճնշումները գործուն մեխանիզմ չեն։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ սահմանային խախտումներ ավելի հաճախ են լինում, քան դրանց մասին խոսվում է, ռազմական հոգեբանը հավատացրեց, որ դրանք իրականությանը չեն համապատասխանում եւ բոլոր սահմաններն աչալրջորեն վերահսկվում են, սակայն չի բացառում, որ ինչ որ առանձին դեպքերում կարող է աննկատ ինչ որ մեկն անցնել, սա տեսականորեն որևէ սահման չի կարող այնպես պահպանվել, որ գետ մեկ ոք չկարողանա անցնել։ Նելի Լազարյան, Հովսեփ Հովսեփյան, IPF